ինչպես իմ կարծիքով ցանկացած ձերբերում մեր կյանքում հանդիսանում է որոշակի հոգեբանական աշխատանքների արդյունք։ Ողջունում ենք ձեզ Mindset Sport-ային և Պրակտիկ Հոգեբանության կենտրոնից։ Այսօր մենք խոսելու ենք սպորտային հոգեբանությունից և հոգեբանական գործոնների նշանակությունից և դերից սպորտում։ Մեր հյուրն է Հայաստանի ատլետիկայի հավաքականի անդամ, 2013 թվականին Եվրոպայի երիտասարդների առաջնության ոսկե մեդալակիր, երկու օլիմպիական խաղերի մասնակից Լևոն Աղասյանի հետ։ Ողջունում եմ, Լևոն ջան։ Ուրախ եմ քեզ տեսնել այստեղ, և ուրախ եմ, որ այսօր մենք հնարավորություն ունենք մի փոքր միասին զրուցելու հոգեբանությունից և հոգեբանի դերից սպորտում։ Հենց ուզում եմ սկսել հենց դրանից, հա, ինչ ես կարծում, հոգեբանը սպորտում անելիք ունի և ո՞րն է հոգեբանի դերը։ Եվ արդյոք կարող է այն, ինչ որ պետք է անի հոգեբանը, դա անի մարզիկը կամ մարզիչը կամ միասին համատեղ լուծեն են խնդիրները հոգեբանական և հոգեբանական գործոնները հաղթարեն, որոնք որ խանգարում են մարզիկին։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, այստեղ գտնվելու համար, ես նույնպես շատ ուրախ եմ։ Իմ կարծիքով հոգեբանի դերը պրոֆեսիոնալ սպորտում շատ մեծ է, որովհետև երևի բոլորը կհամաձայնվեն, որ մարզիկը մրցումների ժամանակ ինչ գործողություն որ կատարում է, նա չի անում, դա միայն ֆիզիկապես։ Մնացած այլ գործոնները իմ կարծիքով պետք է լինեն հոգեբանի վերահսկողության տակ, պետք է կատարվեն հոգեբանի օգնությամբ և ընդհանրապես հոգեբանը բարձր մակարդակի մրցաշարի ժամանակ կամ մրցաշարից առաջ կամ ուսումնամարզական հավաքների ժամանակ պետք է ներկա գտնվի, շատ լավ կլինի, որ ներկա գտնվի մեր հիմիկվա պայմաններում մարզիկների մոտ և նրանց օգնի և նրա շնորհիվ արդյունքները ավելի մեծ լինեն, բացարձակ արդյունքները։ Հետո իմ կարծիքով մարզիկը կամ մարզիչը կամ իրար հետ միասին նրանք կարող են որոշակի չափով հոգեբանի գործառույթները կատարել, բայց ոչ լիարժեքորեն, քանի որ իմ կարծիքով հոգեբանը տիրապետում է այնպիսի հմտություններին, որոնք զուտ մասնագիտականան և զուտ խփում են այն նշանակետին, որտեղ գտնվում է այդ խնդիրը, հա, այդ տվյալ դեպքում։ Եվ իմ կարծիքով շատ ճիշտ կլինի, որպեսզի բարձր մակարդակի մարզիկների հետ շատ նուրբ ձևով և շատ մանրակրկտորեն աշխատեն հոգեբանները։ Լևոն ջան, քո մարզական կարիերայի ընթացքում դե բնականաբար եղած կլինեն պահեր, երբ որ հոգեբանական վիճակը, հոգեբանական որոշ գործոններ քեզ խանգարել են, դու ֆիզիկապես, տեխնիկապես պատրաստ ես եղել, հա, զգացել ես, որ այն արդյունքը, որը որ կարող ես, քո մոտ ստացվել է պարապմունքներին, բայց մրցումների ժամանակ որոշ գործոններ քեզ խանգարել են։ Ինչ կասես, հա, դրա մասին, այդ պահերի մասին, երբ որ եղել են և դու հասկացել ես, որ դա հոգեբանական վիճակն էր, ինչ ես արել, կարողացել ես հաղթահարել, ինչպես ես, հա, այդ ժամանակ ինչպես է եղել քո արձագանքը և քո հետագա գործողությունները։ Իհարկե, այդպիսի դեպքեր եղել են ու իմ կարծիքով համարյա բոլորի մոտ են լինում և դա նորմալ է։ Նախ մրցումից հետո ոչ ցանկալի արդյունք գրանցելու և վատ մասնակցելուց հետո լինում է որոշակի երաստապություն, նամանավանդ դա այդ ամենը շատ է եղել դեռահաս տարիքում կամ փոքր ժամանակ տարիքային մրցումներից հետո, այդ ժամանակ ավելի զգայուն էի, այսպես ասած, պարտությունների նկատմամբ կամ վատ մասնակցության նկատմամբ, հիմա գալի ասած համարյա շատ ուշադրություն չեմ դարձնում, միայն փորձում եմ
օպտիմալ ձևով վերաբերվել այդ ամենին, գտնել սխալները մարզչիս այդ միասին և արագ լուծումներ գտնել այդ սխալների համար և շահունակել աշխատանքը առաջ։ Նախկինում հիաստապությունը շատ մեծ էր, բացական էմոցիաներ էին առաջանում, տխրություն և այլն և այլն, դժվար էր դրանք հաղթահարել և որ չկար կոնկրետ հոգեբանական աշխատանք, ու իմ կարծիքով, եթե այն ժամանակ ինձ այդ աշխատեր հոգեբանը, ճիշտ է, նաև լինում էին դեպքեր, երբ դե այն տարիքում էի, երբ լինում էին դեպքեր, որ ասում է, չէ, ինձ հոգեբանը անհրաժեշտ չէ, ես միայնակ կարող եմ այդ ամենը անել եւ այլն եւ այլն, իհարկե դա որոշ տեսանկյունից դրական է, բայց ընդհանուր առմամբ այդքան էլ ճիշտ չէ, իմ կարծիքով, բարձր արդյունքների հասնելու տեսանկյունից, հա, եթե այդ ժամանակ լիներ հոգեբան, ավելի հեշտ կանցներ այդ կանցնեին այդ ավելի հեշտ կանցնեին այդ իրավիճակները ու հետագա մրցաշարերին ավելի պատրաստված կմոտիկանայինք ու ավելի քիչ սխալներ կանեինք մրցաշարերի ժամանակ կոնկրետ էմոցիաները կառավարելու հարցում կամ ինչ այդ մտքերը կառավարելու հարցում կամ ընդհանուր դիսցիպլինան ճիշտ վայելու հարցում եւ այլն եւ այլն։ Լևոն ջան, սովորաբար երբ որ մարզիկը մի քիչ վատ մասնակցություն ունենում մրցումներում, այդ մրցումին հաջորդող մրցումը, մրցմանը, հոգեբանական վիճակը լինում է դեպքեր, երբ որ կրկնվում է, հա, այսինքն ավել լարվածություն է առաջանում, որովհետև նախորդ մրցակցային փորձը արդեն, եթե մի քիչ կոպիտ անցնեն, գրանցում է մարդու ուղեղում, հա, եւ ինքը մոտենում է, ինքնավստահությունը մի փոքր պակասում է։ Քո մոտ ինչպես է լինում, երբ որ անհաջող մրցակցային փորձ է լինում, հա, մասնակցում ես եւ արդյունքդ քեզ չի գոհացնում, հաջորդ մրցմանը, այդ վիճակը խանգարում է քեզ, թե ընդհակառակը անհաջող մրցումը քեզ մոտիվացնում է եւ դու սկսում ես ավելի լավ պարապել։ Իմ կարծիքով շատ տարածված է այդ երևույթը, նախորդ մրցումի ազդեցությունը, վատ մասնակցելու ազդեցությունը լինի հաջորդ մրցմանը։ Նախկինում եղել են դեպքեր ինձ մոտել, որ նմանատիպ ձևով, վատ ձևով հանդես եմ եկել նաև հաջորդ մրցմանը վատ մասնակցությունից հետո, բայց հետագայում երբ սկսեցի արդեն ամեն մրցաշարից հետո սառը ուղեղով եւ առանց էմոցիաների հասկանալ եւ մարզչից հետ համատեղ գտնել սխալները եւ դրանց լուծումները ու ինչքան հնարավոր է նույն ձևի առանց էմոցիաների պատրաստվել մյուս մրցաշարին, այլևս դա չէր խանգարում։ Իհարկե այդ ռիսկը դրա, որ նախորդ մրցման վատ մասնակցությունը կանդրադառնա հաջորդ մրցմանը, ավելի մեծ է իմ կարծիքով փոքր տարիքի մարզիկների մոտ, քանի որ նրանք դեռ այդքան հոգեբանորեն կայացած չեն, քան մեծահասակները, եւ իմ կարծիքով իրենց հետ ավելի շատ պետք է հոգեբանական աշխատանք տարվի, բայց հետագայում դրա համ ռիսկն է փոքրանում, համ ընդհանրապես հաճախականությունը, հա, այդ երևույթի, եւ այս ժամանակ իմ կարծիքով պետք է ինչքան հնարավոր է սառը ձևով դատել ու ուղղակի կատարել քո աշխատանք։ Ինձ համար կոնկրետ մրցաշարի ժամանակ ընդհանուր առմամբ ոչ մի բան չի հետաքրքրում, միայն ցանկանում եմ այդ մրցաշարի ժամանակ կատարել իմ առավելագույնը այդ ժամ, այդ պահին ու այդտեղ, ու դրա հետ ու այն ինչ արել եմ ինչ այդ մրցաշարը, այն պատրաստվածությունը, այդ պատրաստվածության մակարդակի չափ մասնակցել այդ մրցաշարին եւ վերջ։ Իսկ կարողանում ես պահպանել մրցակցային արդյունքը, մարզումային արդյունքը մրցումներում, տատանումներ լինում են եւ դեպի ուր են լինում այդ տատանումները։ Նախ ինձ մոտ եւ կարծում եմ շատերի մոտ Հայաստանում, շատ ատլետների մոտ տարբերությունը մեծ է լինում մարզումային եւ մրցումային արդյունքի, քանի որ մենք Հայաստանում չունենք բավարար պայմաններ լիարժեքորեն կատարելու քո վարժությունը, որը պետք է կատարես մրցմանը, ու եթե համեմատելու լինենք, ապա տարբերությունը ահռելի է
իհարկե դրական առումով։ Օրինակ, որովհետև հենց իմ մարզաձևի վրա օրինակ բերեմ, ես պարապմունքի ժամանակ այստեղ ցատկում եմ միայն կես թափավազքից։ Օրինակ, մրցման իմ թափավազքի երկարությունը 15 վազքակայլ է, իսկ ամենաշատը պարապմունքի ժամանակ ցատկում եմ 7 վազքակայլից։ Ու իհարկե չեն կարող հավասար լինել այդ արդյունքները։ Բայց դա իհարկե շատ դա իհարկե ճիշտ չի, քանի որ ժամանակի ընթացքում լինում են պահեր, երբ անհրաժեշտ է լինում դու լրիվ ցատ կատարես, որպեսզի մրցմանը, որպեսզի հասկանաս դու ինչի ես ընդունակ, ինչ աշխատանք պետք է կատարել հետագայի համար, որ մրցմանը նորմալ մասնակցել։ Ուստի տարբերությունը լինում է ահռելի ու դրական առումով։ Դա իհարկե չափանիշ չէ նրան, որ որպեսզի մարդիկ մտածեն, թե ես մրցումների մի շատ ավ եմ մասնակցում, իմ հնարավորություններից բարձր, քանի որ այդ համատուսան եզեր իմ կարծիքով չկան։ Եթե լինեին լավ պայմաններ ու այդ պայմաններում ես կարողանայի լիարժեք ցատ կատարել և կարողանայի իհարկե համատեղի մրցաշարի հետ, ապա այդտեղ կարող ենք ասել։ Այսինքն այդ ժամանակ մենք կարող ենք համատեղ։ Լևոն ջան, քո առաջին մրցումը եղել է, երբ որ դու 10 տարեկան ես եղել և 5 օր էր, որ պարապում էիր, և քեզ արդեն ասել են, որ դու պետք է մասնակցես մրցման։ Նախ ինչ զգացողություն ունեցար, եթե հիշում ես այդ պահին, երբ որ ասեցին, որ դու մասնակցելու ես մրցման, և ինչ եղավ հետո։ Մի փոքր կպատմես դրա մասին։ Նախ, երբ իմ մարզիչ ասաց, որ այսպես այդ վաղը մրցման ես պատրաստվիր, նախ այդպես որ ասաց, շատ ուրախացա ու բեկրանքով լցվեցի իհարկե, քանի որ մտածում էի, որ եթե արդեն մրցման եմ մասնակցում ու մի քանի օր է, որ պարապել եմ, այսինքն բավականին ուժեղ եմ և թույլ կտան ինձ մասնակցել այդ մրցաշարին։ Այն ժամանակ ես 5-րդ դասարան էի, բայց մրցույթը իրականացվում էր իմ հիշելով, մինչև 8-րդ դասարանի երեխաների միջև, այնտեղ կա 4 մարզաձևի միշելով, հեռացատք, կարճ տարածության վազք, 200 մետր վազք և 500 մետր վազքատարածությամբ, հա, այնտեղ ոչ մեկ առաջին տեղ չգրավեցի, 2-րդ, 3-րդ էի մոտավորապես, հա, չեմ հիշում ճիշտ ասած, ու ընդհանուր հաշվով գրավեցի 3-րդ տեղ ընդհանուր հաշվարկով։ Հա, այդ ժամանակ ճիշտ ասած մի քիչ տխրեցի, դե դա նորմալ է իմ կարծիքով, որովհետև այդ տարիքում երեխաները միշտ մտածում են, որ պետք է հաղթող լինեն, ամանավանդ մի քիչ ակտիվ երեխաները, որ իրենք մտածում են, որ պետք է հաղթեն, երբ որ ամանավանդ քո մարզիչը քեզ ասել է, որ պետք է մրցման մասնակցես եւ այլն եւ այլն, ես այնպես թեթև հիասթափություն եղավ, տխրեցի, հա, բայց երբ որ հետո իմ մարզիչի հետ զրուցեցի եւ նա ասաց, որ ամեն ինչ լավ է, շատ լավ ես մասնակցել եւ այլն եւ այլն, դա ինձ իհարկե մոտիվացրեց հետագայի համար եւ առակ այդ հիաստապություն անցավ, այդ թեթև հիաստապությունը երեխայական, բայց այնուհետև այդ մրցման հաջորդ օրը, դե մրցման ժամանակ չէի զգացել, մրցման հաջորդ օրը ընդհանրապես չէի կարող տեղից շարժվել, հիշում եմ իմ մայրներին կերակրում պարկած ժամանակ, որտեղ ամբողջ մինուս ցավում էր, այդ մեծ նագրուսկայից որ եղել էր, հա, բայց մի քանի օր հետո, մի 3-4 օր հետո անցա եւ գնացի պարապմունքի ու դեջ շարունակեցի։ Իսկ ցավը քեզ չվախեցրեց։ Մի պա ֆիզիկական ցավը։ Իրականում մի պա զարմանալի էր ինձ համար շատ, որովհետեւ նմանատիպ ցավ չէի զգացել ու չէի մտածել, որ այդ ֆիզիկական աշխատանք կատարելուց հետո հնարավոր է այսպիսի բան լինի։ Բայց հետո, երբ որ իմ մարզիչս ասաց, որ ամեն ինչ նորմալ է, ուղղակի պետք է հանգստանալ, ու հանգստացա ու անցավ։ Ու հետագայում այդ նմանատիպ շատ մեծ քանակով մի օրվա մեջ մրցաշարերի չեմ մասնակցել։ Իսկ տրավմաները սովորաբար պրոֆեսիոնալ սպորտը առանց տրավմաների չի լինում, և ձեր մարզաձևում նույնպես մանավանդ, երբ որ պայմաններ չկան, տրավմա ստանալու վտանգը ավելի մեծ է լինում։ Ինչպես ես վերականգնվում տրավմայից հետո և կարողանում ես մրցմանը մասնակցել այդ տրավմա ստանալու վախը ամբողջությամբ հաղթահարած, հա, և այդ միտքը քեզ չի խանգարում մրցմանը, որ հնարավոր է տրավմա ստանամ։ Կարողանում ես պայմանականորեն ասենք, թե մի քիչ կոպիտ գուցե հնչի անջատել ուղևդ, հա, և այդ միտքը հանել,
որպեսի դա քեզ չխանգարի, թե երբեմն լինում է, որ կաշկանդում է ու դու զգում ես, որ գուցե այդ միտքն էր, որ քեզ խանգարեց մի քիչ լիարժեք դրսևորելու քո հնարավորությունները։ Նախ իմ կարծիքով վնասվածք ստանալուց հետո պետք է ինչքան հնարավոր է պրոֆեսիոնալ ձևով մոտենալ դրան, պետք է հասկանալ, թե ինչպիսի վնասվածք է, ինչ ձևով պետք է բուժել ու հնարավորինս առաջ բուժել, որպեսզի չխանգարի հետագա քո համակարգված աշխատանքին, ու հիմնականում հիմա այդպես էլ անում։ Նախկինում երբ փոքր էի, չէի հասկանում և իմ մարզիչը այդքան փորձում էր այդ վնասվածները բուժել ոչ երկար ձևով, հա, այսպես ասած, որպեսզի չգնամ տարբեր հետազոտումներ անցնեմ եւ այլն եւ այլն, դա ինձ մեր ձևերով, հա, այսինքն ստանական ձևերով էt ամեն ինչը բուժել, մի քիչ երկար հետևում, բայց հիմա քաշ գիտակցում եմ, որ նախ պետք է հասկանալ ոնց ինչպեսի վնասվածք է, ինչպես պետք է բուժել ու հասկանալ քո հնարավորությունները հետագայի համար, երբ օրինակ մրցումը, օրինակ այսինչ ամսի, այսինչ օրն է, դու ինչպեսի պատրաստականություն պետք է անցնես մրցումից առաջ, եւ դու կարողանաս արդյոք այդ մրցման մասնակցել, թե ոչ։ Հիմա, իսկ ինչ կախված է մրցունի մասնակցելու հետ, ապա մրցաշարի 99%-ը ես մոտենում եմ պատրաստված ֆիզիկապես եւ հոգեպես։ Հիմա, այսինքն, ինչ է նշանակում դա, եթե ես ունենամ վնասվածք, այնպիսի վնասվածք, որ ինձ կխանգարի ցուցադրել իմ առավելագույնը այդ պահին, ապա ես չեմ մասնակցի այդ մրցմանը։ Քանի որ եթե մասնակցեմ ու ավելի վատանա վնասվածքից վիճակը, հետագայում ավելի դժվար կլինի դա բուժել։ Ու ավելի շատ ձեր ասած, որ խանգարում է արդյոք այդ վնասվածքը, այդ մտածմունքները, որ եթե ես վարժության ժամանակ կրկին ցավ զգաս եւ չկարողանա շարունակել, դրանք ավելի շատ լինում են պարապմունքային պայմաններում։ Այսինքն, վնասվածքը բուժելուց հետո անմիջապես, երբ սկսում ես կատարել քո վարժությունները պարապմունքին, երբ արդեն նախապատրաստվում ես մրցման, իսկ մրցման ժամանակ ձեր ասած ամեն ինչ անջատվում է, մնում այնտեղ, դու վերկրես մրցման, կատարելու քո աշխատանքը, եւ չգիտեմ ինչ ձևով դա ինձ մոտ ստացվում է, ու ես չեմ էլ մտածում, որ վնասված կստանամ, թե ոչ։ Եթե վնասված կստանում եմ, ու շատ եղել ու ստացնեմ, հա, վնասված ստանում եմ, ուղղակի ոչ դա թամ եմ մրցում մասնակցել, որպեսզի չվատանացնեմ, որովհետեւ կոնկրետ մեր մարզաձևը շատ մեծ ազդեցություն ունի մարզաձևի վրա վնասված կստանալը։ Օրինակ, մենապայքային մարզաձևում, եթե ցավաց ինչ-որ մի տեղդ ու դու գիտես, որ պետք է վերջացնես քո մենամարտը, դու կարող ես ինչ-որ ձևով վերջացնես, պայքարես, իհարկե շատ է խանգարում, ես դա հասկանում եմ, դժվար է, շատ դժվար է, ես համաձայն եմ դրա հետ, բայց դու կարող ես վերջացնել, օրինակ, քո ռաունդը կամ չգիտեմ, այդ մի քանի րոպեն, որ պետք է ավարտվի, որ այդ մենամարտը, բայց մեր դեպքում դու չես կարող անել քո առավելագույնը, որովհետև եթե քո մկանը պետք է աշխատի 100%-ով, եւ եթե քո մկանի հետ կան ինչ-որ խնդիր, կամ հոդի, կամ եւ այլն ինչ-որ մեկի հետ, ինչ-որ բանի հետ, դու ուղղակի ֆիզիկապես չես կարող դա անել, դու չես կարող 100%-ով լավագույն ձևով հանդես գալ, որովհետեւ դու քո վնասվել է քո այն աշխատող տեղը, որը որ պետք է աշխատի։ Լևոն ջան, իսկ ասացինք, որ մարզիչը եւ մարզիկը միասին կարող են, հա, հոգեբանական խնդիրները որոշակիորեն լուծումներ տալ։ Ես գիտեմ, որ քո մոտ եղել է փուլ, հա, քո մարզական կարիերայում, երբ որ հիասթափություն է եղել եւ դու ինքդ նշում ես, որ հետո հասկացար, որ դա հոգեբանական վիճակն էր, որ քեզ խանգարում էր, որպեսզի արդյունքներդ բարելավեին։ Դա երբ էր եւ ինչպես քեզ հաջողվեց հաղթահարելու այդ խնդիրը, հա, հոգեբանական վիճակը, եւ դրանից հետո արդյունքները լավացան։ Այո, ինչպես ասեցինք, մարզիկն ու մարզիչը կարող են միասին հոգեբանական խնդիրներին որոշակիորեն լուծում տալ, իհարկե ոչ լիարժեքորեն, ինչպես ասեցինք։
եւ բարձր արդյունքների հասնելու տեսանկյունից շատ ավելի ճիշտ կլիներ, կլինի, որպեսզի հոգեբան աշխատի այս ժամանակ մարզիկի հետ։ Այո, ինձ մոտ եղել է ժամանակաշրջան, երբ համարձուկները էին վատ եւ ընդհանուր ինքնազգացողությունը էր վատ, ու չէի կարողանում այդ իրավիճակից դուրս գալ, որովհետեւ մտածում էի, որ դա այդ պահին նորմալ է, որ այդպես է կատարվում իմ կյանքում։ Ուղղակի ես չէի ուզում ընդունել, որ դա ինձ խանգարում է։ Բայց խանգարում էր։ Այո, խանգարում էր, հա, համառորեն մտածում էի, չէ, ես պետք է հաղթահարեմ, ես ուժեղ մարզիկ եմ եւ այլն եւ այլն, ինչպես լինում է, հա, մարդկանց մոտ։ Հիմա հասկանում եմ, որ բարձր արդյունքների հասնելու տեսանկյունից դա շատ սխալ էր։ Չպետք է այդպես անել, իհարկե դա իր դրական կողմն էլ ունի, հասկացա, որ այդպեսի սխալ չպետք է անել եւ այլ ուրիշ ներբություններ, բայց այդ ժամանակ ճիշտ կներ, որպեսզի ինձ այդ աշխատերը ինչ որ հոգեբան։ Ու դա 2016 թվականի օլիմպիական խաղերից հետո էր, ու երբ որ հասկացա, որ երբ որ ընդունեցի, որ դա իրոք ինձ խանգարում է, ես որոշեցի, ու դա շատ կարևոր է որոշել հենց, որոշեցի, որ պետք է այդ ամեն ինչը դնեմ այն կողմ, չվերադառնամ ու կատարեմ այն, ինչ որ ես շատ եմ սիրում անել, կատարեմ ճիշտ ձևով, ինչքան հնարավոր է ճիշտ ձևով, եղած պայմաններում, եղած ամեն ինչում, ու մոտենամ ինչքան հնարավոր է սառնասրտորեն այդ ամեն ինչին։ Իսկ ինչն էր, որ խանգարում էր, ինչ էր, որ խանգարեց, դա էմոցիաները էին, դա ինչն էր, որ քեզ խանգարեց այդ պահին կառավելագույն արդյունքը ցույց տալու եւ որից հետո դու հիասթափվեցիր, դա էմոցիոնալ վիճակ էր, թե այլ ինչ որ գործոն։ Այո, հենց էմոցիոնալ վիճակը, թե ինչի է բերել, ինչն է բերել իմ կյանքում այդ էմոցիոնալ վիճակի, դա չեմ ասի, բայց շատ մեծ բացական դեր խաղաց հենց այդ էմոցիոնալ վիճակը, ու իմ կարծիքով հիմնականում էմոցիաները ավելի շատ խանգարում են պրոֆեսիոնալ սպորտում, եթե իրենք չեն կառավարվում մարզիկի կողմից։ Երբ որ սովորեցի կամ կառավարել այդ ամեն ինչը ու ընդհանրապես շատ բաներ իմ կյանքում կոնտրոլի տակ դնել, այսպես ասած, ու սկսեցի մարզիկները աճել, ավելի ստաբիլ լինել եւ ավելի մեծ նվաճումներ ունեցալ դրանից հետո։ Դեմ որ էմոցիաները այսպես թե այնպես ազդում են մարզիկի արդյունավետության վրա, դա միանշանակ է, որովհետև էմոցիաների արդյունքում առաջանում են տարբեր հոգեֆիզիոլոգիական վիճակ գործոններ են, հա, սրտի զարկերն են արագանում, մարզիկը ֆիզիկապես շուտ հոգնում է, եթե էմոցիոնալ արվածությունը շատ է, դող է առաջանում մարզիկի մոտ, հայրաշրջանառությունն է արագանում, ճնշումն է բարձրանում, մի խոսքով սրանք օբյեկտիվ փոփոխություններ են օրգանիզմում, որոնք առաջանում են էմոցիաների ազդեցության արդյունքում։ Իսկ էմոցիաների կառավարումը բնականաբար թույլ է տալիս մարզիկին նաև ֆիզիկական լավ վիճակի մեջ լինել, միջև նույնիսկ լավ քննել, հա, եթե էմոցիոնալ արվածությունը մեծ է լինում, մարզիկը լինում է ամբողջ գիշեր չի կարողանում քննել եւ էմոցիաներից եւ իհարկե նաեւ մտքերն են խանգարում։ Դու ասացիր, որ կարողանում ես արդեն կառավարել էմոցիաները, արդեն այո, ստացվում է, արդեն որտեղ ստացվում է, բայց բավականին ժամանակ է ծախսել դրա վրա եւ մեծ ռեսուրս է փաստորեն։ Իսկ հիմա կարողանալով կառավարել էմոցիոնալ վիճակը, մտքեր կան, որոնք որ խանգարում են, թե մտքեր տալիս կարողանում են պես դասավորել, այսպես մենք չկոպիտ ասենք, որ իոկուտ քեզ ծառայեն։ Այո, հիմնականում հենց այդպես էլ անում եմ, այսինքն ցանկացած հիդարցություն, որ լինում է իմ կյանքում, լինի դա բացական, դրական կամ նեյտրալ եւ այլն եւ այլն, փորձում եմ դրանք այնպիսի ուղղությամբ ուղղորդել իմ մեջ, որպեսզի դրանք նպաստեն իմ արդյունքի զարգացմանը, իմ արդյունքի բարելավմանը, եւ փորձում եմ այնպես անել, որ ընդհանրապես դա ինձ չխանգարի։ Իհարկե լինում են դեպքեր, երբ չի ստացվում, երբ որ լինում են շատ անձնական, նեղ անձնական ինչ որ երևույթներ, որոնց չեմ կարող ուղղակի վերաբերվել սառը ձևով,
այդպես չի ստացվի, եթե կստացվի այն դեպքում, եթե ընդհանրապես ուղեղը սանջատեմ, լինեմ ռոբոտի նման, ինչ-որ սարքի նման, որ անում է իր գործը, բայց այդպես ես չեմ անի նաև, որովհետև ես ուզում եմ իմ կյանքը ապրել լիարժեքորեն։ Իհարկե կան դեպքեր, կան կարևոր իրադարձություններ իմ կյանքում, որոնք բացասական են եւ որոնց անտեսելը չի կարելի, ինձ համար չի կարելի, եւ դրանց պահի տակ անտեսում եմ, որպեսզի կարողանամ արագ պատրաստվել իմ մրցմանը, արագ հոգեբանորեն եւ էմոցիոնալորեն պատրաստվել։ Երբ որ հանդեսում եմ ու վերջացնում եմ մրցաշարը, նորից վերադառնում եմ դրանց, որպեսզի այդ հարցը արագ լուծվի, որովհետև այլապես չի ստացվի, չեմ կարող անել, որովհետև մենք մարդիկ ենք ու կյանքի ցանկացած իրադարձություն պետք է ընդունենք մեծ պատասխանատվությամբ, եւ պետք է թեկուզ, եթե բացասական է լինում այդ ամենը, պետք է դուրս գանք լավ ձևով եւ դարականը քաղենք, ու որպեսզի դա մեզ հետագայում չխանգարի, այլ հակառակ օգնի։ Իսկ ինչ մեթոդ ունես, որը որ քեզ մոբիլիզացնում է քո համար վշակած, որը որ իհարկե թե գաղտնիք չէ, հա, որը որ քո հոգեբանական վիճակի վրա դու գիտես, որ դա քեզ օգնում է մրցումից առաջ, նախամեկնարկային պահերին։ Նախ իրական դա շատ փորձեր եմ արել, երբ որ փոքր էի, հա, ուսումնասիրել եմ որոշակի հոգեբանական հմտություններ, կամ իմ ընկերներ հոգեբանների հետ եմ զրուցել եւ իրենցից խորհուրդներ հարցրել ու որոշակի փորձեր եմ արել, բայց ինձ համար ամենահեշտ եղավ այն ու ամենապարզը, որ ես ուղղակի փորձեմ անջատել իմ ուղեղը, ինչքան էլ կոպիտ դա չի, ուշադրություն չդարձնել որոշակի ժամանակ իհարկե այն երևույթներին, որոնք մտածում են, որ կարող են ինձ խանգարել, որոնք կարող են բացասական ազդեցություն ունենալ իմ արդյունքի վրա, ուղղակի անջատում եմ, չեմ մտածում դրանց մասին, ուղղակի առանց էմոցիաների սարսափելու կատարում եմ իմ աշխատանքը, որը որ անհրաժեշտ է։ Նախկինում չի ստացվում, որովհետև մի քիչ էմոցիոնալ է մոտենում այդ ամեն ինչին։ Այսինքն ուշադրությունը կարողանում ես կենտրոնացնել գործողությունների վրա։ Հա, եթե կարճ ասենք, այո, այդպես։ Էմոցիաները արդեն չեն խանգարում։ Իսկ կյանքում էմոցիոնալ ես սպորտից դուրս։ Այո, ավելի շատ շուտ տպավորվող եմ, շատ տպավորվող եմ։ Զգայուն։ Զգայուն, հա, որ ցանկացած բնակավարի նկատմամբ չէ, բայց ինձ համար սիրելի եւ մարդկանց, եւ գործողությունների, եւ կյանքի իրադարձությունների նկատմամբ, այո։ Լևոն ջան, արդեն 18 տարի պարապում ես եւ ստացվում է, որ պարապմունքները հիմնականում մեր հմտությունների զարգացման կատարելագործման են ուղղված, հա, եւ սպորտում նույնպես դուք ձեր հմտությունները զարգացնում եք եւ հմտության զարգացման կատարելագործման համար սովորաբար ահռելի կրկրություններ են պետք, այսինքն դու նույն բանը անընդհատ անում ես, դա երբեմն ձանձրալի է, երբեմն հոգնեցնող է, գուցե ինչպես ես կարողանում քեզ մոտիվացնել, ինչպես ես կարողանում պահել քեզ, որպեսզի այդ պարապմունքները լիարժեք կատարես, հաղթահարել ձանձրույթը, հոգնածությունը, ինչպես ես անում։ Միրականում իմ կարծիքով շատերի մոտ է, շատերի մոտ կա այս կարելի ասել խնդիրը, որ նրանք ձանձրանում են ամեն տարի նույն բանը անելուց եւ այլն եւ այլն։ Նաեւ կարող եմ վստահորեն ասել, որ ինձ մոտ շատ քիչ են եղել այդպիսի դեպքեր, որովհետև իմ կյանքի խոսքերից մեկ այն է, որ եթե երազանքը բավականին մեծ է, փաստերը ընդհանրապես խոչընդոտ չեն, այո, եւ ցանկացած մարզմանը մեկնելիս, գնալիս, իհարկե լինում են դեպքեր, երբ մի քիչ ձանձանում եմ նույն պարապմունքը անել անընդհատ, եղանակ օրինակ համար մի քիչ վատ է լինում, ես այդ դրսում պետք է վազեմ կամ ցատկեմ եւ այլն, տենց մի քիչ խանգարող պահեր լինում են, բայց երբ որ դու քո մեջ ունես այրող ցանկություն քո նպատակներին հասնելու, եւ դու արդեն քո մեջ ունես մշակված համակարգ աշխատանքի, եւ դու ունես, դու քեզ մոտ դասերակել այդ դիսցիպլինա տարիների ընթացքում, արդեն այդ ձանձրույթը, սկսում ես այդ ձանձրույթին վերաբերվել անլրջորեն, այսինքն մտածում ես, ուղղակի դա փոքրիկ խոչընդոտ է, որ արագ պետք է վերացնես, ոչ թե վերացնես, ուղղակի չպետք է ուշադրություն դարձնես ու անես այն, ինչ որ քեզ անհրաժեշտ է, այս պայմանանես սարսափելով ու
կոնկրետ մշակված ձևով։ Իսկ նպատակն է դնում ես ժամանակ տարբեր, հա՞, պլանավորում ես փոքր նպատակներ։ Այո, իհարկե, իհարկե։ Դա իմ կարծիքով ցանկացած պրոֆեսիոնալ բարձրակարգի մարզիկ այդպես էլ անում է։ Իհարկե կան գերի նպատակներ, այդ նպատակներին երազանքներին հասնելու համար պետք է տրոհել նրանց, այսպես ասած, փոքր նպատակներից հասնելու բարձր նպատակների։ Իրականում այս թեման բավականին երկար և մեծ խոսելու ժամանակ է պահանջում, դրա մասին կարող ենք շատ երկար խոսել, որտեղ համ հետաքրքիր է, համ էմոցիոնալ է, համ բավականին հիմնվա մեր իրականության մեջ անհրաժեշտ է, բայց կասեմ այն, որ ցանկացած մարզիկ կկրկնեմ, որ ունի մեծ նպատակներ, և այդ նպատակները իրականացնում է փոքր նպատակներից սկսած։ Կարող ենք ասել, որ այդ մեծ նպատակը հաջողության հասնելու կողմնացույցն է։ Հենց նպատակին հասնելը արդեն իսկ իմ կարծիքով հաջողություն է, փոքր հաջողություն է։ Իսկ եթե նպատակ, փոքր նպատակներ, որոնք տանում են դեպի կերնպատակ, այդ ճանապարհին որևէ նպատակին հասնել չի հաջողվում, ում ես մեղադրում։ Որտեղ կան մարզիկներ, ովքեր միանգամից փնտրում են ով էր մեղավոր, իսկ դու ինչ-որ մեղավորներ փնտրում ես։ Հայկանում շատ ճիշտ եք ասում, որ շատ մարզիկներ կան, որ արագ ուզում են փնտրել մեղավորներ և իրենցից այդ բեռը թափել, իրենց վրա պատասխանատվություն չվերցնեն իրենց սխալների համար։ Նախկինում ինձ մոտ էլ է տենց եղել, երբ որ մի քիչ էմոցիոնալ ոչ ստաբիլ էի և այն ոչ կայացած էի, հա, պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից, ուղղակի ժամանակի ընթացքում փորձ ձեռք բերելով և հասկանալով, որ եթե ինչ-որ մեկին մեղադրես և դա քեզ վրա ընդհանրապես ներգործություն չունենա, այլ անիմաստ է, այն էլ դա, անիմաստ է մեղադրել ինչ-որ մեկին, եթե անիմաստ է նաև մեղադրել ինչ-որ մեկին, եթե ոչ մեկը մեղավոր չէ քո արդյունքը ցածր լինելու համար, այսպես ասած, որովհետև ընդհանուր հաշվով եթե վերցնենք, եթե ինչ-որ մեկը չի հասել այն հաջողության, որը որ ցանկանում էր ընդհանուր հաշվով, ապա նա չի կարողացել եղած պայմաններում կատարել այն անհրաժեշտ գործողությունները կամ ստեղծել այն անհրաժեշտ իրադարձությունները, որպեսզի կարողանա հասնել նպատակին։ Իսկ ինքդ քեզ մեղադրում ես։ Լինում են մեկ-մեկ դեպքեր, նախկինում շատ էին եղել, հիմա լինում են հազվադեպ։ Եթե լինում են շատ կարճ ձևով, որտեղ հասկանում եմ այն ժամանակ, որ անիմաստ է անել դա, որտեղ դրանից հետո շատ բացասական էմոցիաներ են առաջանում և որոնք խանգարեն հետագայի համար, ու դրա համար փորձում եմ ուշադրություն չդարձնել դա։ Իսկ երբ հաջողությամբ ես հասնում։ Դա ուրիշ, որովհետև եվ հաջողության եմ ասում, դրական շատ էմոցիաներ են առաջանում և դրանք օգտագործում եմ հնարավորին շատ։ Իսկ համարում ես այդ հաջողությունը, ում հետ ես կիսում և ում ես շնորհակալ, կամ համարում, որ այդ մարդկանց շնորհիվ էր քո հաջողությունը, թե համարում ես, որ դա քո էր, միայն դու ես այդ հաջողությունը հասել։ Կիսում ես հաջողությունը ինչ-որ մեկի հետ։ Իհարկե, բոլորի հետ եմ կիսում, բոլորի հետ, այսինքն բոլոր ծանոթներիս, ում ճանաչում եմ, ովքեր գիտեմ, որ հաջողություն եմ հասել, դա շատ կարևոր է իմ կարծիքով, բոլորի հետ կիսելը, քո մեջ չպահելը։ Իհարկե, շատ ավելի ժամանակ անց եմ կասում իմ մոտիկների հետ և նրանք այդ բերկրանք ավելի շատ են զգում, և դա նորմալ է, և իմ կարծիքով շատ պրոֆեսիոնալ մարզիկներ, նամանաման մեր հիմիկվա իրականության մեջ, մեր հայ մարզիկները նույնպես պետք է այդ ամենը կիսեն և կիսում են մեր ժողովրդի հետ, որտև մենք դժվար ժամանակներ ենք ապրում ու այդ ամենը անհրաժեշտ է մեզ համար այս վիճակից ավելի արագ դուրս գալու և պատվով դուրս գալու համար։